Հաղորդում VTV եթերում։ Tick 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 tick. Ինչ բարև ձեզ հարգելի հերոսատող, բարև ձեզ հարգելի հյուրեր։ Ինչպես տեսնում եք, այսօր իմ հյուրն է աշխարհի ամենալքտի, ամենապորջ երիտասարդ։ Եկեք դիմավորենք։ Բարև ձեզ։ Լեմի վարկյան, դու ինչ ես քշում, որ ինձի բարևում ես։ Օպել։ Օպել։ Բայց Opel Vectra, Vectra։ 2011 թվականի արտադրությանը, մի ժայլոց ասեմ։ Անեցի, որ մեր համար կապ չունի, արա մենք պորջ ենք առան։ Լավ, իսկ դուք փոքր ժամանակվանից եք պորջ եղել։ Հա, ես ծնվածս վաղտվանից պորջ եմ, մենք որ չծնված եմ, որ նոր ծնվում է, ես եմ նոր ծնվում է, մի անգամից Range Rover Sport-ով այդ բժիշկին հելը հավքի աղպես ես, ուժը Range Rover է, արա ջոգում ես ընգետ։ Ես մի անգամից կայնա վրեն դրան տրորի ապը, այն մի բժիշկը վազավ ապը լանց հետո, որ պորճալ լարս կդրի։ Բայց դե ընգեր ջան, ով էր թողասի հանգստրցիայի խալատ, զանգի ապը, ընգերներս ծնվանեկան ոտերը կոդրին արա։ Իրոք այստեղից հետևություն, որ դուք իրոք փոքր ժամանակվանից պորճ եք եղել, հա՞։ Աղպել դպրոցից սկսած լպորճ եմ ես էլ եմ, որ սս մի օր դե պատնեմ դու ջոգի, մտա դպրոց, պահակը հելավ դեմս, բխի ես ուշացե, չրպ պակին մի անգամից, գնացի առաջ ուսմասվար հելավ լը բարչի խոսա, չրպ ուսմասվարին մի աճը լոտի ապը, գնացի ենյան ձիրեկտրը հելավ դեմս, չրպ ձիրեկտրին մի երկու աճը լոտի, մեկի տնան ֆիզկուտի դասետուն անդիս գալի, ֆիզկուտի դասատունից եկավ, չրպ էլի ձիրեկտրին, Անենցա, որ ֆիզկուլտի դասատուն հերս էր, էլի ապեր։ Բայց իրոք զարմանալի է, պաստորեն ձեր հայրը այդեղ դպրոցում աշխատում էր որպես ֆիզկուլտի դասատու, հա՞։ Տոչի ենք էր վիսիլիտ ենք լնում, իշ դասատու աղպերը, ինքը հատուկ էր արա, ենքան բիզնես ունենք, ենքան փող ունենք, ինքը հատուկ ընդունվել էր այդ ֆիզկուլտի դասատու, որ դիրեկտորին չրփի, որ ես ճիշտ արժեքներով մեծանամ, տենամ, սնվեմ, մեծանամ, աղբեր իր դասիրակչական ջիղն էր փոխանցում ինձի, ցավը տանամ, այդպես մոմենտ էր ապա, մենք ինքն փողում ենք, ընկեր ջան, նատուրի մեր տուալետի թուղթը մենակ տենա, սարա, ինքն փողում ենք, աղբեր, նատուրի բիզնեսն էլ է, որ խոսքի մեջ մեծ գործարան ունենք, գիտես էտ ինչ ենք արտադրում։ Ինչ։ Ուրիշ գործարաններ, այդ մեծ գործարանը պուճուր գործարաններ արտադրում, ծելում ենք Եվրոպայով, ընկեր ջան։ Լավ, ցենց ասեմ, իսկ երիտասարդ տարիների ընթացքում, այդ պատմեք պորջություններ։ Երիտասարդ 4 դասարան ենք, ես մեր տղեկիս մեկը ազդան ստադիոնը վեկալել էր, որ ֆուտբոլ խաղանք, ես այդ վաղթ մանումենտ էի, ապե զանգին ընսի մանումենտ եմ, մամը թափովարի խաղում ենք, ապե տես չորտվի կալիսոյով պրասպեկտով իշտում եմ Հրազդան, ուժես ես պրասպեկտով մտա Հրազդան, մտա ապեմ տես խաղում ենք, բան մեկ է հարմարվավ, ապե մետ են սպաս եկա, մետ են տիպի մետ պադա չեկա, ապե ես օդի մեջ ապե մկրատով ապե մետ արա մետ են տիպի խփի ապե մկրատով սս գնդակը ծակվավ մկրատը մտավ մեջ ախպեր արա այդպես մեկ ես գյադին ես մախպեր ծակիր գնդակը սար ասում եմ հանգստ զաժիգալքի կոթով ապե դրան ենքան տպի ենքան տպի զաժիգալքի են ջարդվա մեջից հարը քարը հանի գլուխը բացի ապե ենք այս կարոմ ընգել ես պաստոյն հասկանեմ դուք սպորջուկ եմ լ Բացի պորչ ու լկտի լինելուց նաև դաժան եք, հա՞։ Չէ, արա իշտ եմ դաժան, արա, աշկերդ կանեմ կճզմեմ, իշտ եմ դաժան, արա, քիթըդ կպոկ, ջարդ եմ ոսկորներով սկսեմ մայքիտ, իշտ եմ դաժան, արա, իշտ եմ դաժան, արա, ես բարի եմ, արա, անգեր ջան, էլ դեմքիս նայի, էլ դեմքիս նայի, արա, ես բարի եմ, արա, բարություն տեսնում եմ, 100% ենքան բարի եմ, որ ես մերջերս մեկին գցի ավտոյի տակ կայն, արա, Այն աղբ ջան, արա, ես
Jogi vor chat a jartu khurdele aghperara naturi sirtas chtar aveli het kshi mi 2000 sens vrov ape vor chtanjvi eli aghper barutyunne meshneritsas hlnma Pastorin qareli asel vor duk shat arage kshum Che aghper ishne mara kshum es khoski met niva unem sagmashne gbatsi et niven ape 60 its arag chem kshi ape chnet supermarketum aveli arag chi el dzum kshes khoski Jogem ape germum am lisens nastas germum am ape sense sintena mishkana chapetsi takutsunas ape naem 38 oo 338 takutsunas Arangel naturiasis dzosh takutsuna parka kanditsianeri ta kharsumnerov met normal takutsum vegalang enger mezi chi sazum en engen ulish takutsun Global փոփոխություններ այդ ձեր կյանքում սպասվում են, ասենք գլոբալ։ Այս վերջերս սահբեն նստած ենք տղեկ հետ խոլոված ենք ըմբոշխնում, դե խոլովածը մեր պարտադիր վիճակա է, ինքը ատրիբուտիկա է, էլի որ պետք է լինի, ապա ոչմ ապա խոլովածը նստած վայլում ենք այդ կուպատիով իր թաշախուստով քաբաբներով, բան մեկ է զանգ եկավ, ապա չլվեկալա, չեմ ջոգում, ովա ապես ես դե որտեվ Era խոսի շուշեն էլ ապլյոն կաց էլ ապը, պլյոն կեն պարտը դիր պայման էլ ապը, սս նայմ եմ չեմ ջոգում ովա, սս իմ եմ լավ եսովա, իչսի շուշեն ապը, մեկ է ջոգ եմ պապանը, վեկալա ատես ժան բարա, մենը կատես նկարմ են իմ ետնս, արա, ոշմ թապո վարի տուն ապը, եմ իսս, Արա մի չեմ ջոգի միջանեմ, ոնց որ միանից խորված է, միանից ատեց է, սենց ընգել եմ երկու բրլյանդից քարի արանքը, էլ է ախպել, սենց չեմ ջոգում ոնց ինչ անեմ, ախպել, վերջը գնացի տուն ապը, բատեցը ես որոշել եմ կումար, դու պսակվում ես կարոչին. Մեր դեպքում ատես նա վանոշում են ապես մա պսակվում ես բան արսին էլ ես ուժը ճարել եմ Ասի լավ, ասի ատես ժան, պրոստը սի մեզի չի սզում է, լինենց հաղայի է թանք է, լինենց միամիտի ռաստը վենք, ասի գոն են ես 2013-ին, ասի ես իմը մեր որոշել եմ, 2013-ի, 13-րդ ամսվա, ամսի 13-ին եմ ուզում, պսավվեմ է, ոնց որ նս սազական է, ապե, ատեցը, բա, արշկա, բան, ոշը, մեծ է վել որոշվա, վնգիր ջան։ Բայց հասկանում, 2013, բայց ամիսները 13 չէ, 12-սը, այսինքն, ընտեղ որ գարսա հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերը 12-րդ ամիսն է, ապե, ուրեմն ուշադրություն պապայի կոմից պետականորեն հաստատգրված թազա կալենդար ապրես հոկտեմբեր նոեմբեր դեկտեմբեր ռեկտեմբեր ընկեր ռեկտեմբերի 13-ին ախորը քարսնիկն է անպայման կգաս չնայած դու ինչ ավտո էր քշում օփել չգաս ապա Դե ինչ հարգելի հեռուստատող այսօր իմ հյուրն էր ամենալգտի, ամենապորջ երիտասարդը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։